բարև բոլոր նոր միացածներին, եթերում իրական իրավունք հաղորդաշարն է, դուրերի կաշդաթարից հետո ես շարունակում եմ խոսել մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից կայացված վճիրների, դրանց հետևանքների, պետական բյուջեի միջոցներից վճարվող գումարների և ընդհանրապես այն սխալները, որոնք որ տեղի ունենում դատական համակարգում, դրանց հետևանքների և քննարկման առարկա դարձնելու մասին։ Եվ տեսեք, փորձագետների երկու խումբը, որ ես նշեցի, երկու կարծիք կա հիմնականում, ես պետք է ասեմ, որ առաջին խմբի կարծիքը ինձ ավելի հոգեհարազատ է, որովհետև այո, դատարանը չպիտի կաշկանդված լինի որևէ բանով, եւ պետք է ենթարկվի միայն սահմանադրության օրենքներին եւ առաջնորդվի իր խղճով, բայց այստեղ շատ կարեւոր հանգամանք է, որ դատարանը չպիտի անկախ լինի նաեւ իր կողմից թույլ տրվելի հնարավոր սխալներից, և դատարանը չպիտի անկախ լինի նաև այն չափանիշներից, որոնք որ երկար տարիներ մշակվել, ձևավորվել և իրավունքի ուժ են ստացել մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից կամ սահմանադրության օրենքների, Հայաստանի Հանրապետության կողմից վավերացված միջազգային փաստաթղթերի դրույթներից։ Ինչի կարող դատարանը անկախ լինել նաև դրանից։ Իսկ Հայաստանում ընկալում կա նաև փորձագիտական շրջանակներ, որ դատարանը անկախ է ամեն ինչից, և տպավորություն կա, որ մենք դատարանին անկախացրել ենք ամեն ինչից, և այդ ամենի արդյունքում դատարանը նաև անկախացել է օրենքից, իրավունքից, իրավականությունից, այն չափանիշներից, որի մասին ես խոսում եմ, բայց չի անկախացել գործադիր իշխանությունից, և կարող է այդ ռուսերեն ասված տելեֆոնն է պրավասուդյան տեղի ունենա, զանգեն, ինչ-որ հարցեր լուծեն, այդ դրանից չի անկախացել դատարանը։ Եվ ես առումով ես պետք է ասեմ, որ ես չեմ գտնում, որ եթե դատավորը պատժվում է իր կողմից թույլ տրված սխալի համար, անգամ 5 տարի հետո, Եվրոպական դատանի որոշման կայացումից հետո, երբ որ քննարկման առարկա է դառնում, կարգապահական վարույթ է արվում դրա հիման վրա, և պատասխանության է ենթարկվում դատարանը, չի կարող դա կաշկանդել մյուս դատավորներին։ Դա կարող է կաշկանդել մյուս դատավորներին, ազդել նրանց մտածողության վրա, իրենց գործնեության ընթացքում, արդարադատություն իրականացնելիս, զուտ այն առումով, որ նրանք նույն սխալը թույլ չտան և պահպանեն եղած չափանիշները, բայց չի կարող նրանց կաշկանդել նրանց անկախությունը որևէ կերպ ստորադասելու կամ կասկածի տակ դնելու առումով, որովհետև վերջերջով պետք է հասկանանք, ինչ է նշանակում դատարանի անկախությունը, ինչից է նա անկախ, ինչով է նա անկախ և ինչու համար է այդ անկախությունը, ինչ պետք է անի այդ անկախության արդյունքում։ Եվ եթե դատարանը անկախ է մարդու իրավունքների չափանիշներից, ապա դա բնականաբար անկախություն չի, դա կարող է բերել մարդու իրավունքների կոպտագույն ոտնահարումների, և հետևաբար դատարանը չի կարող անկախ լինել սահմանադրությունից, օրենքներից, միջազգային փաստաթղթերից, որոնք վավերացել է Հայաստանի Հանրապետությունը կամ մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից մշակված, 60 տարի մշակված չափանիշներից։ Եվ ես առումով ես կարծում եմ, որ անպայման այս քննարկումը, որ կառավարությունը տեղի է ունեցել, և որևէ արդյունք չկա սրա համար, պետք է անպայման մեխանիզմներ լինեն հետադարձ գործընթացներ սկսելու համար, և դատարանին կոնկրետ, եթե գործով դատարանն է սխալը դակել, այսպես կոչված, աչք է փակել այդ սխալի հետ կապված, միգուցե չի նկատել, բայց միգուցե կոռուպցիոն ռիսկ է եղել, միգուցե կոռուպցիայի արդյունքում է դա եղել, միգուցե ինչ-որ զանգ է եղել, այսինքն այս ամեն ինչը պետք է քննարկման առարկա դառնա, և անհետևանք չպիտի մնա Հայաստանի Հանրապետության հարկատուի հաշվին թույլ տրված սխալների համար այդ վճարվելի գումարների հարցը, և մյուս կողմից շատ կարևոր է անդրադառնալ նաև այն հանգամանքին, որ Եվրոպական դատարանը մի շարք նախադեպային իր որոշումներում նշել է, որ ես փողի դատարան չեմ, այսինքն այստեղ միայն փողի հարց չէ, այսինքն փող այնչոր արդարացի փոխադրություն է նշանակվել, կառավարությունը պարտավոր է վճարել, վճարում է, ինչ-որ մեկը մեկի վրա մուննաթ է գալիս, որ ինչու է այդպես, հա, ինչ-որ քննարկումներ են տեղի ունենում, անցնում է գնում ամեն ինչ, բայց Եվրոպական դատարանի որոշումը պետք է մի քանի ուղություններով գործողությունների սկիզբ լինի տվյալ երկրում, որտեղ, որի դեմ այն կայացվել է, օրինակ եթե Հայաստանի Հանրապետության դեմ կայացվել է Եվրոպական դատանի որոշումը, ապա անհատական միջոցներ պետք է ձեռնարկվեն տվյալ անձի գործը վերաբացելու, տվյալ անձի խախտված իրավունքները վերականգնելու առումով, այսինքն բերելու այն իրավիճակին հետադարձ, հա, որում նա եղել է մինչև խախտումը, և վերականգնելու նրա այդ իրավիճակը,
Երկրորդը, վճարելու նրա համար նշանակված արդարացի փոխհատուցման գումարը, որը կարող է բարոյական վնասի փոխհատուցման տեսքով լինել, կարող է լինել նրա կողմից կատարված ծախսերի և ծախքերի գումարի տեսքով լինել, հա, և այս է, որ հիմնականում քննարկման առարկա է դառնում, որտեղ փողի մասին է խոսքը գնում, բայց ոչ որևէ մեկը չի խոսում այ անհատական մակարդակում նշված անձանց իրավունքները վերականգնվեցին թե ոչ, պետությունը ինչ-որ քայլեր կատարեց նրա իրավունքները վերականգնելու համար, թե ոչ, որտեղ նա է տարիներով սպասել է այդ որոշմանը, և երրորդը, որ ամենակարևորն է կարծում եմ, պետությունը պետք է միջոցներ ձեռնարկի, որպեսզի ապագայում նմանատիպ խախտում տեղի չունենա, որպեսզի այս գործը, այս նախադեպային գործը, այն չափանիշները, որոնք մշակվել են այդ գործի շրջանակում, տարածվեն մյուս բոլոր գործերի վրա նախադեպային ուժով, և այլևս նմանատիպ գործեր չհասնեն մարդու իրավունքների եվրոպական դատարան, և ներպետական դատական համակարգում այդ խնդիրները լուծվեն և կարգավորվեն։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Տեսեք, երեք ուղություններով գործ կանելու պետությունում, բայց մեր նման երկրները, այդ թվում նաև Կովկասյան մյուս երկրները, Ռուսաստանի Դաշնությունը, հիմնականում միայն գումարն են վճարում, որովհետև սա մոնիտորինգի տակ է, մյուս ուղություններն են մոնիտորինգի տակ, բայց երևացող մասը մոնիտորինգի, սա է, այսինքն, ահա, կա վճիր, ինչքան պետք է վճարենք, 6000 եվրո, լավ, հիմա այսա արտահերտ նիստ կանենք, կամ չգիտեմ, եկող նիստի ժամանակ պահոստային ֆոնդից այդ գումարը կվճարենք, և այլն, և այլն, բայց անձի խախտված իրավունքների վերականգնման ուղղությամբ, ընդհանուր միջոցներ ձեռնարկելու ուղղությամբ, որպեսզի ապագայում նման խնդիրներ չառաջանան, շատ քիչ բան է արվում, և մենք ունենք ուսումնասիրություններ, մեր փորձագետները ուսումնասիրություններ ունեն իրականացրած, որոնք որ ցույց են տալիս, որ Հայաստանը եվրոպական դատարանի որոշումներից հետո անհատական միջոցների առումով ձևական ուղղակի ֆորմալ մասն է պահում, և որևէ խնդիր չի լուծում, և նաև ընդհանուր միջոցների առումով, որտեղ արդեն կրկնություններ կան վճիրների, այսինքն նույն խնդիրը հասնում է եվրոպական դատարան, և դատարան ուղղակի հղում է անում նախորդ գործի վրա, կիրառում է նախորդ գործի նախադեպը, որոշում է կայացնում ընդդեմ Հայաստանի Հանրապետության, և ասում է գնացեք տուն, բայց սա այն դեպքում է, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որ այլևս նմանատիպ գործ չհասներ մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Եվ վերջին կարևոր հանգամանքը, որ դրա շատ եմ ցանկանում անդրադառնալ որպես ազգային ժողովի պատգամավոր, որովհետև տարբեր գործադիր իշխանության տարբեր ճյուղերի ներկայացուցիչներ խոսում են, որ գիտեք, մեր օրենսդրությունը թերի է, մենք բազմաթիվ բացեր ունենք, շատ լուրջ պրոբլեմներ կան, և այդ դրա պատճառով մենք եվրոպական դատարանում բազմաթիվ գործեր պարտվում ենք։ Իրականում սա ֆանտազիայի ոլորտից է, որովհետև ես պետք է ասեմ, որ անգամ եթե մեր օրենսդրությունը որոշ տեղերում թերի է եղել, դատարանը ամեն դեպքում հնարավորություն է ունեցել նշված խնդիրը լուծել քննության ընթացքում, և մենք գիտենք, որ կան համապատասխան ընթացակարգեր, օրինակ դատարանը կարող է անգամ սահմանադրականության հարց բարձրացնել գործով, հա, դադարեցնել գործի քննությունը և դիմել սահմանադրական դատարան, մեծ քանի դիմում է եղել սահմանադրական դատարան դատարանների կողմից, գրեթե ոչ մի, նախ մի երկու տարվա ուսումնասիրություն կարող եմ ասել, որ որևէ դիմում չէր եղել, այսինքն դատարանները վախենում են դիմել սահմանադրական դատարան, որտեղ նրանք անկախ չեն, նրանք ինքնուրույն մտածելու հնարավորությունից զրկված են, և այս առումով բարդել այս խախտումների բեռը թերի օրենսդրության վրա կարծում եմ անարդար է, որտեղ գործադիր իշխանությունը իր տարբեր ճյուղերով մարդու իրավունքների խախտումների հիմնական դերակատարն է, և դատական իշխանությունը, որը որ պետք է վերանայի, հակակշռի, փող զսպի և վերականգնի այդ խախտված իրավունքները, իր տեղում չէ, և իր դերը չի կարողանում կատարել, իր առաքելությունը չի կարողանում պատշաճ կատարել, չի կատարում, որի արդյունքում գործերը հասնում են եվրոպական դատարան։ Հետո շատ հեշտ է մեղքը գցել, ասել, գիտեք, օրենսդրությունը թերի է, և եկեք դատավորներին թողնենք, ոնց որ աշխատել են, աշխատեն այդ ձևով, դրա համար է դա ասվում, և գնանք օրենքները փոխենք, ինչը երկարատև ընթացակարգերով անցնող բյուրոկրատական քաշուկներով պրոցեդուրա է, որ վերջում կամ կփոխվի այդ օրենքը, կամ չի փոխվի, կապ չունի, բայց բերը գցել օրենսդրության վրա, որպեսզի կոնկրետ անհատները, կոնկրետ բարձրաստիճան պաշտոնատար անձինք Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգի, դատաիրավական համակարգի որևէ մեղքի զգացում չունենան, պատասխանատվության որևէ խնդրի առաջ չկանգնեն, և ասեմ, որ գիտեք, դե մենք այս օրենքները կիրառեցինք ու այսպիսի վատ բան ստացվեց շատ,
իրականում ես պնդում եմ, որ սահմանադրությունը անմիջական կիրառման ենթակա է, ինչպես նաև միջազգային փաստաթղթերը Հայաստանի կողմից վավերացված մարդու իրավունքների բնագավառում բնականաբար, եւ անմիջական կիրառման արդյունքում էլ եթե հակասություն կա օրենքի հետ կամ օրենքը թերի է, հա, այն նորմերը, որոնք որ կիրառվել են եվրոպական դատարանում, դրանք կարող են անմիջական օրենք կիրառվել մեր դատարաններում, կարող են կիրառվել եւ այդ խնդիրը չէր առաջանա եւ պետք չի ընդհանրապես խոսել թերի օրենսդրության եւ այլնի մասին։ Վերջիվերջո դատական համակարգը հենց այն համակարգն է, որը որ պետք է այդ առաքելությունն իրականացնելիս այդ խնդիրը լուծի։ Ես հույս ունեմ, որ այս քննարկումը չի ավարտվի ուղղակի դժգոհելով, թե ինչքան գումարներ ենք մենք վճարում մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումների համար, այլ քայլեր կկատարվեն, եւ ես իմ գործնեությամբ նաեւ այդ ուղությամբ մեծ ներդրում ունեմ, որ այդ քայլերը կատարվեն եւ համապատասխան ընդհացակարգեր լինեն, համապատասխան ընդհացակարգերի արդյունքում մարդիկ պատասխանատվության ենթարկվեն եւ Հայաստանի Հանրապետության հարկատուն որևէ դատավորի համար սխալի, թույլ տված սխալի համար չվճարի, այլ եթե վճարում է, ապա նաեւ պատասխանատվության խնդիր բարձրացվի դատական սխալների, ապա համակարգում տեղի ունեցող սխալների համար։ Այսօր այսքանը, եթերում իրական իրավունք հաղորդաշարներ, եւ ձեզ հետ էր ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Կհանդիպենք հաջորդ չորեքշաբթի։